Արդեն մեկ ամիս է հանրապետությունում գործող հիվանդանոցների մանկական բաժանմունքներն աշխատում են ծանրաբեռնված ռեժիմով։ Էջմիածնի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքն ունի 24 մահճակալ, նկարահանման պահին բաժանմունքում ազատ հիվանդասենյակ չկար։ Բաժանմունքի վարիչ Մարինա Թանկյանի խոսքով հատկապես վերջին մեկ ամսում սուր շնչառական վարակներով պայմանավորված դիմելիությունը բավականին բարձրացել է։ Դիմում են հիմնականում վերին շնչուղիների ինֆեկցիաներով, դրանք հատբուխ, հաս, շնչական անբավարարություններ, բրոնխիտ և թոքաբոտ։ Թոքաբոտբերը վերջի մեկ ամսվա ընթացքում բավականի շատացել են։ Եթե ես սենց ստատիստիկայով ասեմ, մոտավորապես մենք 10 ամսվա կտրվածքով ունեցել ենք մոտ 25-30 թոքաբոտ, վերջի մեկ ամսվա ընթացքում համարյա 15։ Բժշկուհի Թանգյանը մեկնաբանում է երեխաները կտրուկ են վատանում, ծնողները բողոքում են, մեկ օր տևած հազը հաջորդ օրը վերածվում է շնչահեղձության։ Բաժանմունքի վարիչը նկատում է, սա անհայտ բնույթի հազ է, երեխան հազի դեմ հստակ բուժում է ստանում, բայց այն շարունակվում է։ Վիրուսի ինչ լինելը ես չեմ կարա ասեմ, քանի որ մենք վիրուսալոգիա չունենք, դրանք կատարվում են մեծ հիմնարկներում համապատասխան, բայց հիմնականում խոցելի խմբերը դպրոցականներն են։ Եթե ամիսներ առաջ մեր հիմնական երեխաների դիմելույթյունը եղել է միջև 5-6 տարեկանը, հիմա ավելի շատ դպրոցականներն են դիմում, ոնց որ արդեն հավասարաչափ էլի, միջև նախադպրոցական և դպրոցական տարիքները շատ են դիմում։ Դեպքերի կտրուկ աճով պայմանավորված բուժառուներին ժամանակից շուտ են դուրս գրում հիվանդանոցից, բուժման շարունակությունը ապահովում են տեղամասային բժիշկները։ Եթե ծանր դեպքեր ենք ունենում, դրանք հիմնականում շնչական անբավարարություններն են, որոնք մենք չենք կարում ապահովել պատշաճ բուժումով, մենք տեղափոխում ենք համապատասխան բուժ հիմնարկներ։ Դրանք հիմնականում շնչական անբավարարությունով երեխաներն են, թթվածնակ ախյալ, որոնք կարիք ունեն վերակենդանացման բաժանմունքում գտնվելու։ Էջմիածնի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքում նույնպես արտարոց դեպքերի պակաս չկա։ Եթե նախորդ տարիներին ինֆեկցիոն բաժանմունքում գրանցված դեպքերի մեծ մասն աղիքային ինֆեկցիաներ են եղել, ապա այս տարի առաջին տեղում վիրուսային օդակաթիլային ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաներն են։ Այս տարի մենք ունեցանք որոշակի աճ վիրուսային օդակաթիլային մեխանիզմով փոխանցվող ինֆեկցիաների, մաշկային դրսևորումներով ընթացող ինֆեկցիաների։ Ուզում եմ հատուկ նշել, որ այս վերջի ժամանակահատվածում շատ ունեցան քութեշով հիվաններ, որին բնորոշելի ջերմության բարձրացում, կոկորդի ցավեր և շատ արտահայտված ցանավորում, շատ գրանցվեցին դեպքեր, այսպես նշեմ, կոքսակի վիրուսով ընթացող, նույնպես մաշկային դրսևորումներ ընթացող ինֆեկցիա, և իմ մայրիկները, հատկապես ովքեր ունեն մանկապարտեզի շրջանի երեխաներ, գիտեն, որ բնորոշ է մաշկի ցանավորում բերանի շուրջ, ափերի, ոտնաթաթերի մեջ, բոլորը շատ խառնված գալիս են, բժշկի շատ տարածված էր այս տարի։ Էջմիածնի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն բաժանմունքի վարիչ Մելսիդա Չիլինգարյանը հասարակության ուշադրությունը հրավիրում է հատկապես կարմրուկի դեպքերի վրա։ Մայրիկներին հորդորում է պատվաստման գործընթացին հետևողական լինել, չխուսափել պատվաստումներից։ Նաև ունենք այսպիսի մի հիվանդություն, նույնպես վիրուսային էտիոլոգիա, ինֆեկցիոն մոնոնուկլիոզ, որ նույնպես ընդանում է ծանր ջերմություն, անգինա և արտահայտված ավշային հանգույցների մեծացումով։ Այս տարի այս ժամանակահատվածում էլ հիմա էլ ունենք մի քանի նման դեպքեր, որոնք էլի համեմատաբար դժվար են ընդանում, ծանր են ընդանում։ Բժշկուհի Մելսիդա Չիլինգարյանը մեկ օրվա ընթացքում արձանագրված դեպքերն է նշում։ Պոլիկլինիկայում նայել եմ մի 5 դեպք կոքսակի ինֆեկցիա, մի հատ ծանր ջրծաղիկ նայեցինք երեխայի, որի մոտ որ բարդություն էր, գնացել բրոնխիտ, ուղեգրեցինք հիվանդանոց։ Քութեշի դեպքերը նույնպես, օրինակ այս ամսվա ընթացքում նույն հոսպիտալիզացիա, որ հիվանդանոց պարկացրել ենք, 5 դեպք ենք ունեցել քութեշի, համեմատաբար ծանր, բայց նենց որ բերում են կոնսուլտացիա, իհարկե ավելին ես թեթև
դեպքեր ունեցել ենք։ Բռնկումներից խուսափելու համար բժիշկները հորդորում են երեխաներին պահել ուշադրության կենտրոնում, հետևել հիգիենայի բոլոր կանոններին։ Բարդ իրավիճակում հայտնված փոքրիկներն ունեն իրենց ուրախության անկյունը։ Միջանցքում տեղադրված տոնածառից այս կողմ չեն գալիս։ Դեմեր պապիկից ինչ ես ուզել, որ այս տարի քեզ բերի նվեր։ Պիկնիկ։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։